Բարձր սարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք ագրոգյուղացական միավորում ՀԿ-ի նախագահ հայտնի գյուղատնտես Հրաչ Բերբերյանին։ Բարձր պարոն Բերբերյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Ես էլ շնորհակալ եմ հրավիրելու համար։ Պարոն Բերբերյան, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը պարբերաբար ներկայացնում է տարբեր ցուցանիշներ տնտեսության տարբեր ոլորտներին վերաբերող, սակայն մասնագետները ահազանգում են, որ շատ հաճախ անկումային ցուցանիշները չեն ներկայացվում ըստ էության, ինչի արդյունքում էլ իրական պատկերը հանրությունը չի նկատում, հա։ Մասնավորապես գյուղատնտեսության ոլորտում են մասնագետները ահազանգում, նաև դուք եք ձեր բազմաթիվ հարցազրույցներում նշում, որ ունեն անկումային լուրջ իրավիճակներ, այսօր եթե մի նախադասության բնութագրեք ներկայիս գյուղատնտեսության վիճակը, ինչպես կբնութագրեք։ Այդքան էլ էպիս չի, իհարկե վիճակագրական վարչությանը թվերի վրա շատ անձիկ իրենց կարծիք հատկապես Հրանտ Բաքրացյան ու իր կարծիքը, ես ունեմ իմ կարծիքը, տարբեր մասնագետներ գնահատում են, դե գիտեք ինչից է գալի, դե գիտությունից, ասեմ։ Գալիս է դրանից, որ առաջի օր ես դրական խախտումը, որ կատարվա, դե գյուղապետն է, որ իրավունք չունի թվեր փոխանցի, ուրեմն մարզպետարան, բայց փոխանցում է։ Այսինքն կատարում էին աշխատանքը, որը որ պետք է կատարել վիճակագրական վարչությունը։ Եվ ասեմ ձեզ, ոչ մի գյուղապետ չի իմանում, թե ասենք թե ծաղիկ կովը ինչքան քանի լիտր կաթատվել։ Այսինքն նկարում է այդ թվերը։ Նույնը քանի հեկտար լորիկ կա իր ուրեմն գյուղում, համայնքում, քանի հեկտար ուրեմն ծորեն կա, մոտավորապես թվեր են։ Խոսքը գնում է նրան, որ մարզպետերն էլ էս տեղնակատուցը վերջին նշանակված, ուրեմն փորձում են Նիկոլ Փաշինյանի մոտ ցույց տալ, թե ինչքան լավ են իրենք աշխատում։ Այդ թվերը բնականաբար ուրեմն պահանջում է բարձր թվեր, գյուղապետերը չեն ուզում կոնֆլիկտի գնալ։ Մարզպետների հետ մարզպետները ուրեմն գալիս են ուրեմն տարածքային կառավարման նախարարություն, նախարարին հայտարարում են, թե ինչ ռեկորդային լավ են աշխատել, նախարարներ կամ հավատում է, կամ չի հավատում, գալիս է Նիկոլ։ Այդ անարատ կապը միջև Նիկոլ Փաշինյան վաղուց բոլորից հայտի է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանին սխալ տեղեկատվություն են։ Գիտեք ինչ, այսպես թե այնպես համակարգ թե այնպես է դրված, քանի մենք օրենսդրական դաշտում բարեփոխումներ չանենք այդ հաշվետվությունների, մեր վիճակագրական վարչությունը, ես չեմ ասում մյուս բնագավառների համար, մեր բնագարը ոնց զրա թվեր կնկարի։ Բայց Փաշինյանը ասում էր ոչ մի մուկ, ոչ մի ձուկ չի պլստալու, ոնց են այսպես ասած հանդմդում պարոն Փաշինյանի սխալ տեղեկատվություն դրամատրել։ Գիտեք ինչ, միգուցե իրեն հաճելի է, որ իրեն խափում են։ Կարծում եք։ Ամենան դեպս ուրիշ մեխանիզմ չկա ստուգելու։ Իսկ հնարավոր համարում եք, որ ոչ թե խափում են, այլ նա ինքը այդ կերպ, այսինքն գեղեցիկ ցուցանիշներով։ Մի գյուղապետ, որ չգիտի իր գյուղում քանի խոշոր երկրավոր անասուն կա, կամ քանի մանր երկրի, քանի գլուխ, որտեղից այդ թվերը հայտում։ Այսինքն ինքը համակարգը մեր խորին համոզմամբ ունեմ երկա արտադրողը հայտներ այդ թվերը։ Գյուղապետարանը այդ հարցերում ոչ մի կապ չունի, օրենսդրորեն չի նախատեսվում դա։ Ի վերջո պարոն Բերբերյան, հասացիք մեկ նախադասությամբ ներկայիս գյուղատնտեսության վիճակը։ Ասեմ ձեզ, մենք ունեցանք խնդիր Ծիրանի արտադրության հետ, այստեղ երկու խնդիր կար, մեկը փոշոտումը շատ վատ եղավ, մեր մոտ այսօր շատ վատ վիճակում է մեղվապոծությունը, ընդհանրապես աշխարհում մեղվապոծությունը այսօր անկում ապրում, նույնիսկ մի Հայաստանում ունենք 30% մեղվի քանակի անկում, Անգլիայում ունենք 20% անկում, շատերը մեկտաբանում են, որ դա մոբիլային կապի հետևանքն է, իտալացի գիտականները ուրեմն կապում են դա սրսկումների հետ, թունաքի միկատների հետ, ինչևիցե մեր կարծիքով կամ ավելի շուտ իմ կարծիքով դա և նա է, և նա է։ Եվ այստեղ ասում հատկապես այդ բիլայինի վատ աշխատանքը, որը ֆերմերների մասսայական դժգոհ է, հա, եւ դրանց այդ մոբիլային կապի այդ ընկերությունների լակատարային ցանցը, ասեմ, իհարկե կարող է վնասել մեղվապոծությունը, եւ այստեղ խորհուրդ կտա այդ կազմակերպությունների, որոնք զբաղված են
հեռախոսային կապով հա մոբիլային մեծ ուշադրություն դարձնում են եւ գրանտային ինչ-որ ծրագրեր մշակեն յուղերում մեղվաբուծությունը զարգացնելու համար։ Հակառակ դեպքում մենք ձևերը գիտենք, թե այդ խնդիրը ոնց։ Իհարկե ունեցած Ծիրանի Վատբերգ, հետո տեղական տեղումները վերեցին նրա, որ մենք ունեցանք եւ լուրջ հիվանդություններ։ Այս հիմնականում սնկային հիվանդություններ, այստեղ եւ ուրեմն ձեր ասած վարչապետ, հա, Նիկոլ Փաշինյանը եղավ Արարատում, ինքն էլ համոզվեց, որ բերի չկա, բայց չեմ անում ինչի փոխանակ պատասխանատվության կանչեր այն իր ուրեմն կոպիտ բարչասը, հա, իր այդ վազուզող տղաների, որ իր կողքը վազուզում են, հա, որ թե ինչով են զբաղված, հա, գյուղատը, մենակ պարգևներ ստանալով չի, հա, ես ասել եմ, կասեմ, բերելու եք հետ տաք այդ պարգևները, ով որ ստացել է։ Երբ? Երբ որ ժամանակը կգա, բերելու են հետ տաք, կոպեք, կոպեք, դա գողություն է, ես կտում եմ, բյուջեից դա գողություն է, որը որ պետք է վերաբդարձվի իջը։ Հաշինյանը ասաց, որ լավ են անում, որ պարտավորի։ Դե, գիտեք ինչ կա։ Որ նախկինները օրինակ կոռումպացված էին։ Չաուշենսկու դեր էր ասում լավ է բանում, հետո Հիտլեր դեր էր ասում լավ է բանում։ Հետո Ստալին պապիկը ցույց տվեց է իր տեղը։ Ռոզվելտ պապիկի հետ։ Ցույց տվեցի, չէ, Նյուրնբերգյան պրոցեսը հոպատական չէր։ Պարոն Բերբերյան, արդյոք ինչի՞ց է, հա, պտուղը էլի խնձորի մոտ մեկնակատեցիք, սնկային ինչպես կերասի մոտ խարեց, սնկային հիվանդությունները դեղսի մոտ համատաբար բերքը վատ չէր, որտեղ գյուղասեն սկսեց սրսկել, ծորենի մոտ 10-15% անկում ունեցանք հետասերմացույի հետևանքներ եւ ցանկատարացումները, հիմա կառավարությունը մի ծրագիր մշակեց, որի մենք էլ մասնակցեցինք, հետո մեր ծրագիրը աղավաղեցին, հա, այսպես ասեմ, ինչ որ այն առևտրային ծրագիր սա ուրեմն որոշեցին անել, այսինքն սուբսիդավորել են մարդկանց, ովքեր Հայաստանում ծորենի սերմացը կվաճառի, արդյունքը կտեսնենք, գարունը յետևում չէ, եւ այդ անվորակ սերմացուի համար պատասխան կտան երևի ամբողջ կառավարությունով, որովհետև վերավաճառողը լավ բան չի վերավաճառելու։ Մեր առաջարկը, որ գյուղացին ինքը ընտրեր իր սերմացուն, ինչ տեսականի է ուզում, ցավոք սրտի կառավարությունում դա փչացրեց ինձ ծրագիրը, եւ դրա համար պատասխան կտան, կարծում եմ։ Այնպես որ հացազգիների ծրագիրը հաշվենք ձախողված, նախորոք։ Հիմա խաղին ասնենք, միջակից բարձր բերք ունենք, չնայած կա արկայն էլի սնկային հիվանդությունները, օդյունն ու միդիումը, բայց համենայն դեպս այստեղ երկրորդ խնդիր ունենք, այդպես էլ չնայած Նիկոլ Փաշինյանը 2 տարի առաջ կարծում եմ, որ բացահայտել էր, հա, այդ կոնյակագործության գաղտնիքները եւ արմավիրում ասես, թե սպիրտը բերում մոտ կեկանում խաղողի դիմաց եւ փողերը նվանում եք։ Ինչևից է, դրանից հետո ոչինչ չարվեց։ Կարծում եմ, այդ տեխնոլոգիաները, գինեգործարանները կշարունակեն, կթալանեն գյուղացուն, որտեղ մեր այստեղ օրենսդրական դաշտի բաց ունենք, որ վերամշակող, հա, օրենքով պաշտպանված է, իսկ դա սննդ արդյունաբերություն է։ Վերամշակման թեմը շատ-շատերը խառնում են գյուղատնտեսության հետ։ Եվ որոնք կփորձեն թալանել հայ գյուղացուն։ Այսինքն գները եժանացում, գինի կիշտի նույնիսկ 100 դրամի 1 կիլոգրամ խաղողի դիմաց, եւ այսօր էլ արդեն գիտենք, որ այդ ընտրովի բաներ կան, Արարատում արդեն մի քանի անգամ ճանապարհը փակել են գյուղացիները, կարծում եմ այդ տենդենսը կշարունակվի դեռ մինչև հոկտեմբեր ամիսը։ Ովքեր պետք է վերահսկեն այս իրավիճակը։ Իհարկե կառավարությունը, իհարկե, հա, բազմիցս ասեցիք, որ ինչու է կառավարությունը, խաղը պիչի, ուրեմն թույլ տալ, որ տոննայով վաճառքը գնա, գյուղացի տոննայով վաճառը, այլ պետք է շաքարայնությունը հաշվի առնել, որ ստվերային տնտեսությունից դուրս գանք, ցավոք սրտի ոչինչ չեն անում, միայն աշխատավար ստանդարտով չի աշխատելով, նույնը կատաբաթերքի հետ կապված այդ խնդիրը ունենք, նույնը ունենք լսի վաճառքի հետ կապված այդ մորթակետերը, որ ստեղծում են, չեն հասկանում, որ դա բիզնես է,
որ չի պետքի օրինակի օրեստրական դաշնապետ եւ ով որտեղ ուզում է թո կարոցի մորթակետ կամ սպանդանոց վերջեկան են գաղափարի որ Ջաջ Բերբերյանը ճիշտ է որ ամեն գյուղի սպանդանոցը պետք է ունենա իմիջիալես դրա մասին ասեց եւ հանրապետության երկրորդ նախագահան որ ամեն գյուղի սպանդանոցը պետք է ունենա ի՞նչ օրեստական աշոտաժեր են ստեղծում մարդկանց գործից կտրում են Պարոն Բերբերյան, այսօր ըստ էության մենք ունենք նաև արտահանման խնդիր, օրինակ այ երկրները կարողանում են օգտվելով անգամ համավարակի պայմաններից արտահանում նորմալ իրականացնել, բայց մենք արտահանման լուրջ խնդիրներ ունենք, դրա մասին բարձրաձայնում են հազանգում են տնտեսվարողները։ Ինչ անել, որպեսզի համավարակին զուգահեռ մենք նաև տնտեսության տեղից էլ արդեն իսկ ճգնաժամային իրավիճակ է Այնուամենայնիվ ինչ անել, ինչպես պետական ուրեմն հարաբերություններում որքան էլ ուրեմն Սասոսի Դավիթ է իրա ցույց տալ նապաստակը մնում նապաստակ։ Տեսեք, ավագացի հարցը, չէ՞, ուրեմն Բելարուսը հասավ նրան, որ Հայաստանի սպասարկող ավագացի Բելարուսներ Այսինքն այն գումարները, որ մենք պետք է ծախսենք մեր ավիացիայի վրա, ֆինանսավորենք մեր ավիացիան, Բելարուսի այդ գումարները եւ միակ ճանապարհն է, որ կարող ենք շփվել արտերկրի հետ։ Եվ շատ շնորհակալություն ենք հայտնում Բելարուսական այդ ընկերությանը, որ գոնե այդ մի հույսը կա ժողովրդի համար, որ Բելարուսի միջոցով կարող են Եվրոպա գնալ, կարող են տարբեր տեղեր։ Հիմա Ռուսաստանի հետ կապը Արդյոք դա ընդամենը մի զանգի հարց է, որ այդ Հայաստանի համար ճանապարհը։ Ո՞վ պետք է զանգի։ Ռոբերտ Քոչարյանի խնդրեք, դες զանգի կանի։ Հերոբի գնացեք։ Իսկ Հայաստանի Հանրապետության վարչապետը այդ զանգին։ Դե որ կարողանար կաներ, էլի։ Կարծում եք նրա զանգը կանտեսվի, թե նա չի զանգում։ Չի, իսկ թողա չի կմերժեն։ Իսկ այդ դեպքում ինչու՞ պարոն Քոչարյանը չի զանգում։ Դե դասում եմ խնդրեք Քոչարյանին զանգի։ Այսինքն գյուղացին խնդրի։ Չի, չի կառավարությունը թողնա, ասի պարոն Քոչարյան, մենք ի վիճակի չենք աշխատենք։ Խնդրում եք ձեզ զանգեք պարոն Պուտինին եւ այդ ճանապարհը 5 ժամից հետո բաց կլինի։ Պարոն Բերբերյան, որտեղից ձեզ նման համոզմունք, որ Քոչարյանի զանգից հետո այդ խնդիրը կլուծվի։ Շատ շատ պարզ է։ Եթե Մի մարդ, եթե այսօր չնայած շատ երիտասարդ է, թոշակառու ասելու համար Ռոբերտ Քոչարյանը, որտեղ լրիվ ես վերջի ելույթը ցույց տվեց, որ նա դեռ ի վիճակի 10-15 տարի էլ աշխատի, հա, շատ էներգիա ուներ, ամենեն դեպս, եթե հասարակ Հայաստանցու ծննդը շնորհավորում է ինքը անձամբ պարոն Պուտինը, ուրեմն այդ մարդ արժանիքներ ունի։ Այսինքն ըստ էության պարոն Բերբերյան նաև ենթա Դեր կարող էր ասել այն, դեր կարող էր ասել այն ծննդի համար Հայաստանի ճանապարհը բացել նվեր եւ կաներ։ Այսինքն ըստ էության դուք տեսնում եք ակնհայտ խնդիրներ ռուս հայրենիքի համար։ Չէ, ընդհանրապես եւ բիզնեսում եւ Եվ բիզնեսում եւ քաղաքականության մեջ եւ մարդկային հարաբերությունների մեջ իհարկե շատ կապ ունի թե արդյոք գործընկերները քեզ գնահատում են թե շատ կներեք բարիս համար լակոտի տեղ են դնում Հիմա ներկայիս վարչապետին փաստորեն Ես չգիտեմ ես չասեցի որ վարչապետը Պարոն Բերբերյան, անդրադառնանք գյուղատնտեսությանը, չշեղվենք թեմայից։ Տեսեք, այսօր մենք արտահանման խնդիր արձանագրեցինք, որ ունենք, բայց ներքին շուկայում օրինակ բոլոր պտուղ, բանջարեղեն, միրգ, ամեն ինչ թանկ է։ Այսինքն բացի կարտոֆիլից։ Այո, բացի կարտոֆիլից։ Սա ինչով եք պայմանավորում եւ այսինքն գյուղացին արտահանման հաշվին ներքին շուկայից է։ Չէ, չէ, չէ։ Գյուղատնտեսական ագրոտեխնիկական կանոններ Եթե ուրեմն այդ ագրոտեխնիկական կանոններով ես աշխատում, միշտ ունես կայուն գյուղատնտեսություն։ Խախտում ես այդ կանոններով, ուրեմն չունես կայուն գյուղատնտեսություն։ Որտեղ է բարձրանում այդ գինը, պարոն Բերբերյան, միջին օղակը։ Հայաստանը տրադիցիոն վերջի 20 տարին կայուն կարտոֆիլ արտադրող հանրապետություն է։ Եվ ես էլ կարող եմ ասել, արդեն մի քանի մեքենա դուրս են եկել դեպի Ռուսաստանի դաշտությունը։
Սահմաններ շատ հանգիստ անցնում են։ Ինչպես։ Շտուր բան։ Կառավարության միջամտություն։ Չի, չի, չի։ Ձեր ՀԿ-ի։ Չի, ի՞նչ կա, որի մարդիկ առանց խոսքին դոտ, հիմա էլ փորձում ենք արդեն մեր, որտեղ մեր բերքը մեզ կբավարարի, եւ մի 10,000 տոննայի չափ էլ կարտանանք։ Ինչը հաջորդ տարվա գարուն։ Մի օրում չի, մի 10,000 տոննայի կարող, եթե ոչ ավելի։ Պարոն Բերբերյան, տեսեք հենց նույն կարտոֆիլի հետ կապված մասնագետները նշում են, որ օրինակ 70 դրամով Շիրակի մարզից գնում են դաշտից, բայց քաղաքացուն հասնում է 150-160 դրամով։ Սա այս գների տատանումները ովքեր են։ Գիտեք ինչ, ես չեմ կարծում, որ այդ ձեր բերողները դուք ժողովրդասեն վերավաճառողներ, չէ՞։ Ես կարծում եմ դա մի բիզնեսի մի ձև է։ Եթե պետք է աշխատանքը փնովել, համենին դեպս դաշտ խանութ է այդ հարաբերությունները, բայց ինչ չեք ասում, նույն սուպերմարկետներում էլ նույն գները, չէ՞։ Այսինքն այստեղ հենց ինքն է սուպերմարկետն է գնում ձեռք բերում։ Դե ես դա նկատի ունեմ, բան Բերբերյան, իհարկե, որպեսզի միջնորդ օղակների։ Իհարկե մենք պետք է օրենսդրական դաշտը բարելավենք, այ դրա մասը ասեմ։ Եվ մայրիկ արտադրողների մասին օրենք ընդունենք։ Ընդհանրապես այնտեղ խոնիշ խոշորներ կա, նորմատիվներ կա։ Տեսեք մի կառավարություն, որ նորմատիվ չունի։ Հասարակ բան ասեմ, գնում են թռչնաբուծական ֆաբրիկա ստուգելու, չունենալ են նորմատիվը, թե քանի կերամիավորա պետք, որ մի կիլո մսի, ուրեմն թռչնաբուծի քաշը ստանալու համար։ Դա չգիտեն։ Կամ քանի կիլոգրամ խաղից որքան գինի է դուրս գալի ինչ աշչանով։ Չգիտեմ, նորմատիվները չկա։ Նույնը կաթը, ուրեմն լիտրով ստանում են, բայց յուղայնությունը ցույց են տալիս։ Իսկ Հայաստանի ուրեմն կաթը, ուրեմն հիմնական հոտի արտադրած կաթի յուղայնությունը լավագույններից մեկն է, բարձր 3-6 համարյա։ Յուղայնությունը այդ ջուրը խառնում, բերում մեր վրա 5-600 դրամ վաճառում են, էլի։ Ինչ է անում օրինակ ձեր հայրը։ Այսինքն գերշահույթի են գնում այդ վերամշակողները, որի դիմացը պետք է արդվեր։ Այդ դրա մասին եմ խոսում, ով պետք է առնի, պարոն Բերբերյան։ Գիտեք ինչ, առաջին օրենսդրական դաշտը, առաջինը։ Արի երկրորդը նորմատիվները, որոնք որ կամ երբ որ մենք ստեղծում ենք այն տարբերակը կամ պետության հարկերը դուր ժամանակին, կամ ուրեմն գյուղացուն լավ վճարի։ Այստեղ երկու տարբերակ է, եթե մենք նորմատիվներ ընդունում ենք, երկու ընտրություն կա, կամ։ Եթե չկա նորմատիվներ, տեսեք, խաղը ընդունում է գինու գործարանը, որի լաբորատորիա գինու գործարանին դա։ Այսինքն ինչ թիվ ուզենա շաքարայնությամբ կնկարի։ Իր սեփականությունն է։ Բազմիցս ասացեք, որ այդ գործարանների կից շարժական լաբորատորիաներ պետք է դրվեր, որը հսկայական գումարներ կբերեր բյուջե։ Չեն անում։ Չեն անում, որտեղ ոչ թե չեր ուզում անեն, ուղեղները չի հասնում։ Այդքան տգիտ են։ Ասել եմ, կասեմ, Անգլիայի քուչեքով մանգալով կառավարության կազմում չեն լինում։ Կամ ինչ-որ սեռական շեղումներ ունենալուց հետո։ Իդեպ, պարոն Բերբերյան, քանի որ դուք այսպես բազմաշերտ կարող եք ձեզ հետ խոսել, դուք խոսեցիք սեռական շեղումների մասին, առիթից օգտվելով կուզենայի նաև որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի դեր տեսակետը իմանալ այդ ահմկարարից Լանզարոտեի կոնվենցիայի հետ կապված, գիտեք, դա խայտառակություն, ավելովա դրա մասին չխոսենք։ Մարդկանց ստիպում են օրենսդրական դաշտով ինչ որ հոգեբանություն փոխեն։ Դա գետինը չեք մտնում։ Մենք հայ ենք, մի դասիրակվել ենք հայկական ընտանիքում, եւ այն ծնողներ են գեները, որ մեր մեջ թողել են, դա պետք է շարունակվի։ Հա, Թուրքիի հիբրիդներ ունենք, 300 տարի հիբրիդներ եք տվել Թուրքի։ Այդ թուրքերը կուզեն, էլի։ Ես ասում եմ, մեզանում դավաճանություն էլ կա։ Ցավոք սրտի դավաճանների չեն հայտնաբերում։ Ուղղակի կա հայտնաբերել։ Հիշում եք, Փաշինյանը ասում էր, որ նախկին իշխանությունները իրավիճակին չեն տիրապետում։ Այսօր կարելի է նույնը ասել, որ Նիկոլ Փաշինյանը իրականում իրական իրավիճակին չի տիրապետում։ Գիտեք, իրան հարցրեք, այդ հարցը տվեք, որտեղ
չնշանակում իրավիճակի դենտի։ Եթե բանակը ընդարկում, հա, եթե ոստիկանությունը շատ լավ է ընդարկում, չափի ծավերը, էլի, չնշանակում չտիրապետել իրավիճակին։ Այ ուրիշ հարց է, երկրորդ ուղղություն, այն չեն կարողանում աշխատել։ Այդ ուրիշ երկրորդ խնդիրն է։ Շատ կներեք, այդ անտենան Փարիշի բրդի էլ, այդպես անեկդոտ կա էլ մի հատ։ Այսքան անտենա ունեք, ուզում եք Փարիզ բրդեք, որտեղից։ Այդ մենք ենք Փարիզ բրդում, Մոսկվայել ենք բրդում, բա ոնց, անտենա մեծ է մեր։ Ինչ նորություններ կան ձեր ՀԿ-ի հետ կապված, առաջկայում ինչ անելիքներ ունեք։ Ճիշտ ասած, հիմա Մարսպետարան ենք դիմել, տեղեկ ենք պահել և ուրեմն տարածքային կառավարման նախարարի, միջերս տարածքային նախարարից աշխատանքի դժգոհ չենք, ասեմ, ինչպես դժգոհ չենք մեր էկոնոմիկայի նախարարի աշխատանքից, կան մարդիկ, որ իրոք աշխատում են, արտակարգ իրավիճակները բաց չի աշխատում, այն մնացածը կարծում եմ, որ քաղաքաշինությունը բաց չի աշխատում, Գուլարյան Արմենը, կան մարդիկ կան, որ իրոք ես երկրի համար աշխատում, պետք չի փնովել բոլորին։ Կարծում եմ, որ հիմա կփորձենք մոտ 15% էժան արդեն դիմել ենք մարսպետարաններ, դիզվառելիքով մատակարենք ֆերմերները։ Եթե մարսպետարանները կցանկանան ծրագրի մեջ մտնել, ուրեմն մեծ ուրախությամբ այդ դրա մեջ մտնում արժեքի և տեղ հասցնելը։ Այսինքն գյուղերում հենց գյուղացիներին, ֆերմերներին հասցնենք։ Իհարկե անպայման աշտանը կմեկնարկի մեզ մոտ սերմացուի հետ կապված, սոխի սերմացուն, տարբեր բոլ։ Այդ տեղ էլ կաշխատենք, որ գյուղացի պատահական մարդկանցից սերմ ձեռք չբերի և հետո տաշտակի հետ այդ կոտրած տաշտակի առաջ չկանգնի։ Հանդեպս այդ ֆերմերները, որ մեր թվում են, ես դրանք մի քանի հազար են, ուրեմն հիմա փայտով էլ ծեծենք, մեր թմի չեն գնա։ Որտեղ մարդիկ տեսնում են շահույթը, տեսնում են արտադրանքը, բարձր է։ Տեսեք, եթե հանրապետական միջին մերկատվությունը կարտոֆիլը այսօր ասենք թե 12-ից 15 տոննա է, մեզ մոտ մենք ռեկորդային դաշտ ունենք, որ 70 տոննա կարտոֆիլ կա։ Այսինքն 5 անգամ, 6 անգամ բարձր մերկատվություն ենք ապահովում։ Ու առանց կառավարությունից։ Չէ, ի՞նչ կապ ունի կառավարությունը, ընդհանրապես պետք է ստեղծեն դաշտը։ Այն Նիկոլ Փաշինյանի խորհուրդ կտամ, որ թվում լինեն այն մարդիկ, ոչ թե զբաղվեն, միջին հարց եմ տալի, թե ոնց է լինում, որ Լոս Անջելոսի պատասխանը, ուրեմն Լոս Անջելոս Երևան տոմսերի ցուցակագրում անում, այտենց էլ պատասխանը չստացակ։ Ավիատոմսերով զբաղ, չարտերային ուրեմն ուղիներով։ Աբսուրդ է, չէ, պարզ ի՞նչ է զբաղվում։ Կամ որ դիկտատորը իշտում է Հայաստան, ի՞նչ են իմանում, որ այդ ինչ որ հատուկ ինչ են ստեղծել, այս կազմակերպությունը Ավիգյանն է ղեկավարում։ Պարետատունը։ Պարետատունը։ Ամեն դիկտատորի իշտելուց պարետատունը տեղյակ է, բայց բոլորը չարտերային ռեսեր են։ Այո։ Դե պարզ ինչով է զբաղված։ Ինչով։ Գրասեք իրանցից հարցրեք։ Դե լուսավոր եք, պարոն Բերբերյան։ Չէ, բայց ոնց կարելի ավիացիան փակել Հայաստանում։ Այսինքն դա ի՞նչ պատմություն է։ Բայց ուրեմն կան այն Միացյալ Նահանգներ Երևան տոմսը կրկնակի թանկ է, ոնց է լինում այդպես։ Այսինքն թանկ տոմսերը աշխատում են, իսկ սովորական տոմսերը, որոնք որ մշտական եղել են։ Դե այստեղ հարցեր կա, որ դրա պատասխանը դիտարվի, էլի։ Կրկնակի թանկ են, ասեմ։ Պարոն Բերբերյան, ամփոփելով մեր զրույցը, լավատես եք։ Իհարկե։ Իհարկե։ Ձեր խորհուրդը մեր կառավարությանը մասնավորապես գյուղատնտեսության ոլորտին ուղված։ Դե, գիտեք ինչ, ասել եմ կասել, որ գյուղատնտեսությունը կոնկրետ տարվա, հա, վերջանում է ամռանը, գարդան ամռանը, այսինքն ինչ որ արես այդ տարի, ոչինչ չես կարող փոխել։ Այսինքն դու այս տարի պետք է մտածես հաջորդ տարվա համար։ Տեսեք, մենք ինչ ենք խոսում, աշնանացան արդեն, դիզվառելիք, սերմացու արդեն հաջորդ տարվա համար։ Այսինքն բնակավարը, ղեկավարը պետք է մտածի այդ որակական հատկանիշներով առաջի հերթին։ Երկրորդը իհարկե հաշվի առնելով շուկան, թե աշխարհը մեզնից ինչ է ուզում,
իհարկե պետք է վերականգնվի լոլիկի արտադրությունը։ Կարծում եմ այստեղ երկու խնդիր կա։ Կառավարությունը չի գրում նրան, որ մոր մազգի ցեցերի դեմ պայքարի, չնայած 3 հատ Նիկոլ Փաշինյանի հազարական եղել։ Կարծում եմ միտումավոր է, որտեղ ոնց կարա 3 անգամ վարչապետը հազարական տա, բայց սայլը տեղի չշարժվի։ Որովհետև ջերմոցատերերը, կարծում եմ, խոշոր, հա, փորձում են իրանց համարվա վերջի արտադրանքը, որը օգոստոսին են, հա, քանդում ջերմոցները, փորձում են քաղաքաբնակ ժողովրդի վրա վաճառել, այսինքն խլում են գյուղացու հացը։ Կարծում եմ, հենց Ակիլեսյան գարշապարը այդտեղ, հա, ավելի շուտ խոզի գլուխը որտեղ է թաղված, հա, այստեղ դրա վերջն էլ կտանք, էլի, որտեղ չի կարելի, այսինքն դիտմամբ ցեցի դեմ չպայքարել, որ ջերմոցները իրենց լոլիկը վաճառեն։ Դրա համար տոմատի մածուկ չունենք։ Իսկ Հայաստանը իր պոտենցիալով հնարավոր է, որ մինչև 30-40 հազար տոննա տոմատի մածուկ արտադրի։ Հետո $1000 բազմապատկեք տոննան։ Այսինքն գյուղատնտեսությունը խոսքը գնում է վերև, որ միայն տոմատի մածուկով Հայաստան $70 միլիոն կարելի է գումար բերել։ 70 մի ուղղությամբ մենակ։ Չեն աշխատում, չեն ուզում անեն, քելքերը չի հասնում, բնակավայրից հեռու մարդիկ են։ Շնորհակալ եմ։ Իհարկե դեր Թուրքի ագենտներին մեջ դրեկան, իհարկե կան։ Ներկայիս կառավարության, պարոն։ Դե ընդհանրապես էլի այդ ամբողջավարության մեջ Թուրքի, ոնց որ տեսեք Բելարուսում բզբզողներ կան, չէ՞, ժողովուրդ ասում է, կեսը Հայաստանից են եկել, կեսը Ուկրաինայից են եկել։ Ուզում եք քայքայել են Բելարուսում, Լուկաշենկոն չի թողնում։ Հիմա Նավալյուն հայտաբերեցի, որ եթե այդ մարդը թունավորված է, դա ռուսը հոհի մար չի, այդ թունավորված մարդուն տա Եվրոպային։ Այսինքն արհեստական բաները իրենց խելքին պատժում են մարդկանց, որոնք ազնիվ են գտնվել։ Այդ չի կարելի։ Շատ շնորհակալ ենք ձեզ, պարոն Բերբերյան, դինամիկ զրույցի համար, հետաքրքիր զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում էր հայտնի գյուղատնտես Հրաչ Բերբերյանին։